Մեկ ընտանիք, մեկ բերդ խորագրի ներքո հանդիսավորությամբ նշվեց Աշոտsk համայնքի օրը, մեկ հարթակում համախմբելով համայնքի բնակիչներին, հյուրերին, պաշտոնատար անձանց եւ մշակույթի ներկայացուցիչներին։ Տոնական միջոցառմանը մասնակցեցին Շիրակի մարզպետ Դավիթ Հարուշանյանը, մարզպետի տեղակալ Արտուշ Հովհաննիսյանը, Երկրապահ կամավորների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը, ազգային ժողովի падգամավորներ, համայնքի ղեկավարներ, պաշտոնատար այլ անձիկ եւ բազմաթիվ հյուրեր։ Մինչ տոնական միջոցառումների մեկնարկը Շիրակի մարզպետ Դավիթ Հարուշանյանը Աշոտsk համայնքի ղեկավար Կարեն Մանուկյանի եւ հյուրերի ուղեկցությամբ Աշոտսկի պուրակում հարգանքի տուրք մատուցեցին հայրենիքի համար զոհված հերոսների հիշատակին, ծաղիկներ խոնարելով նրանց հիշատակը հավերժացնող հուշատախտակի մոտ։ Համայնքի օրվա առթիվ Շիրակի մարզպետ Դավիթ Հարուշանյանը շնորհավորել է համայնքի բնակիչներին, ընդգծելով, որ այսօրը լավագույն առիթն է արժևորելու Աշոտսկի հարուստ ավանդույթները, համայնքի ձեռքբերումներն ու այն մարդկանց, ովքեր իրենց աշխատասիրությամբ, նվիրումով ու հայրենասիրությամբ կերտում են համայնքի ներկան ու ապագան։ Շնորհավորում բոլոր աշոտսիներին այսօրվա օրվա հետ կապված, Աշոտսկի տոնն է այսօր, շատ դուրը նշվում է այսօրը ու բոլոր Աշոտսկի բնակավայրերից տաղավարներ ունենք, ամեն մեկը իրանց հետաքրքիր ուտեստներն են պատրաստել, աշխատանքներն են պատրաստել ու այս ամենը ցույց է տալիս, որ Աշոտսկը ծաղկում է, Աշոտսկը շարունակում է ապրել ու ապրեցնել Շիրակի մարզը նաև մեր հյուսիսային դարպասները Հայաստանի Հանրապետության։ Շնորհավորում եմ բոլորին ի սրտե ու ցանկանում եմ, որ Աշոտսկում միշտ նման տրամադրություն լինի, երեխաների դեպքին միշտ ժպիտ լինի։ Տոնական մթնոլորտը զգացվում էր համայնքի յուրաքանչյուր անկյունում։ Աշոտսկի 25 բնակավայրերը ներկայացնող տաղավարները վերածվել էին յուրօրինակ բացօթյա ցուցահանդեսի, որտեղ յուրաքանչյուր բնակավայր ներկայացնում էր իր պատմությունը, մշակույթն ու ավանդույթները։ Հյուրերը շրջում էին տաղավարներով, ծանոթանում ժողովրդական արվեստի նմուշներին, ձեռագործ աշխատանքներին եւ ազգային կենցաղը ներկայացնող ցուցադրություններին։ Առանձնահատուկ հետաքրքրություն էին վայելում հյուրասիրության սեղանները, որտեղ յուրաքանչյուր բնակավայր ներկայացնում էր իրեն բնորոշ ազգային ուտեստներն ու տեղական համեղությունները, ավանդական քաղցրավենիքները, կատնամթերքը, մեղրը եւ գյուղական խոհանոցի բազմազան ուտեստները ոչ միայն ներկայացնում էին Աշոտսկի խոհարարական մշակույթը, այլ արտահայտում տեղի բնակիչների հյուրընկալությունն ու ջերմ վերաբերմունքը յուրաքանչյուր այցելուի նկատմամբ։ Մեզ համար շատ մեծ պատիվ է մեր ընկերների հետ կիսել իրենց իսկ ուրախությունը, իրենց քաղաքի տոնը։ Այսօր մեկ համայնք, մեկ բերդ միջոցառմանն ենք մասնակցում, ներկայացնում ենք մեր բերդն ու բարիկը, ծանոթացնում ենք մեր գյուղին, մեր գյուղի ավանդույթներին։ Մենք այստեղ հիմնականում ներկայացնում ենք մեր գաթաների տեսականին, պանիրները ու նաև շուշանը լավաշի մեջ փաթաթած։ Նախ շնորհավորում եմ մեր Աշոտսկի տոնը եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր համայնքի ղեկավարությանը այսպիսի գեղեցիկ միջոցառում կազմակերպելու նպատակով մեծ պատիվ էր մասնակցելու որպես կամավոր այս գեղեցիկ միջոցառմանը եւ ուզում եմ, որ այն լինի շարունակելի։ Միջոցառման ամենատպավորիչ դրվագներից մեկը դարձավ մեկնարկային շուրջպարը, հրայրք պարային խմբի եւ Սարիբեկյան բենդի ուղեկցությամբ հարյուրավոր մասնակիցներ ու հյուրեր բռնեցին ազգային շուրջպարի շղթան, խորհրդանշելով միջոցառման գլխավոր գաղափարը՝ մեկ ընտանիք, մեկ բերդ։ Համայնքի բնակիչներն ու հյուրերը միասնաբար երգեցին, պարեցին եւ տոնեցին, ստեղծելով համախմբվածության ու ազգային ոգու յուրահատուկ մթնոլորտ։ Այսօր Աշոտսկում տոն է եւ տոնն Աշոտսկի հյուրընկալ հարկի տակ է հավաքել հազարավոր մարդկանց Հայաստանի տարբեր մասերից։ Օրը միասնության, ազգային արժեքների, մեր ավանդույթների, ձեռքբերումների ու անելիքների մասին է, իսկ օրվա հերոսներն Աշոտսկի մարդիկ են, մարդիկ, ովքեր ամենօրյա բազմաչարչար աշխատանքով ստեղծում ու արարում են այս սուրբ հողի վրա։ Շատ ուրախ ենք, որ այսքան հյուրեր են եկել Աշոտսկ, հուսով ենք, որ մեր տոնը կլինի շարունակական եւ մենք ամեն տարի հնարավորություն կունենանք համախմբվելու։ Մեկ ընտանիք, մեկ բերդը շատ ասելիք ունի, բայց խորհուրդը մեկն է, խորհուրդը մեր միասնությունն է եւ այն երախտագիտությունն ու սերն է, որ մենք արտահայտում ենք մեր հողուջերի հանդեպ։ Աշոտսկի տոնին արդեն երկրորդ տարին անընդմեջ ներկա եմ գտնվում, շատ գեղեցիկ միջոցառում է, բնականաբար ընկնում եմ հիշողությունների գիրկը, տեսնում եմ իմ ուսուցիչներին, դասընկերներին։ Տոնական բարձր տրամադրությունն ապահովեցին հայկական երգարվեստի սիրված ներկայացուցիչներ՝ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանը, Նարեկ Գևորգյանը, Արաբո եւ Աղասի Իսպիրյանները, որոնք իրենց կատարումներով լցրեցին հրապարակը երգով ու տոնական շնչով։
Հայոց մայրեր ուշքի եկեք, ծոցվորվեցեք հայոց մայրեր, մաշտով սնող մայրը երբեք չի խոնարհվի։ Երգն ու պարը շարունակվեց մինչ ուշ երեկո համայնքի օրը վերածելով իրական ժողովրդական տոնախմբության։ Համերգային ծրագրի ավարտին Աշոտսկի հրապարակը շարունակում էր ապրել տոնի ռիթմով, ևս մեկ անգամ ապացուցելով, որ այս համայնքի ամենամեծ ուժը մարդկանց միասնությունն է, ավանդույթների հանդեպ հավատարմությունն ու հայրենի հողի նկատմամբ սերը։ Գայանե Հովհաննիսյան, Խան Հովհաննիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։ Կառավարությունը նախատեսում է Վանաձոր համայնքը ավելի մեծացնել։ Փամբակ խոշորացված համայնքը 18 գյուղ է միավորում, 15-ը բնակեցված, իսկ 3-ում հիմնականում հողատարածքներ են։ Նոր խոշորացմամբ Վանաձորը կմիավորի 21 բնակավայր, 120 հազարից ավելի բնակչությամբ։ Եթե մենք նայենք խոշորացման արդյունքները, Վանաձոր եւ Փամբակ, այնտեղ կարդանք մի անիմաստ տեքստ, որում հասկանում ենք միայն հետեւյալը, որ փաստաթղթաշրջանառությունն է կարգավորվելու, որը այս բարագայում իհարկե խայտարակություն է։ Բայց մյուս տեսակետից իհարկե ինքը խոշորացումը լավ բան է, ինքը մեծ հնարավորություններ է սահմանում համայնքների համար, որից պետքա կարողանալ օգտվել, սակայն խնդիրը այն է, որ դիմերը նաև այդ օգտվելու հմտությունը չունեն, եւ սա դառնում է նոր խնդիր։ Վանաձորը 5 տարի առաջ տեղի ունեցած ընտրություններից հետո այդպես էլ ընտրովի համայնքապետ չունեցավ ու ավականին էլ օրենքով սահմանված կարգով չգործեց։ Չնայած դատարանն ավարտած է համարում ձևավորված ավականու լիազորությունները, բայց դեռևս շարունակում են սահմանափակված մնալ։ Չի հաջողվի, որովհետև այս դեպքում պետք է հարկադիր ծառայությունը վարույթը կարճի, իսկ հարկադիր ծառայությունը չի կարճի վարույթը եւ բնականաբար այդ նիստը չի գումարվի, որովհետև նման դեպք եղել է մի անգամ, հայրենիք խմբակցության ներկայացուցիչը դիմել էր հարկադիր եւ վարույթը կարճել էին եւ այդ ավականին հնարավորություն ուներ 24 ժամվա ընթացքում գումարել նիստ եւ ընտրել համայնքի ղեկավար, որից հետո այլևս այս ամեն ինչը տեղի չէր ունենա, բայց այդ ավականին չարեց։ Տեղական ինքնակառավարման հարցերով փորձագետ Գևորգ Քոթանջյանն ասում է, այս խոշորացումով կլուծվի նաև Վանաձորի ընտրական վեճը։ Ինքը իրանից ենթադրում է մի պարզ բան, քաղաքական լուծում։ Ուրիշ ոչ մի բան, որովհետև այս պահին դա քաղաքական գործի լուծվում է քաղաքական խնդիրը կառավարման տեսանկյունից, որովհետև թե Գյումրիում, թե Վանաձորում, թե այլ համայնքներում մենք ունենք քաղաքական խնդիր։ Այսինքն այդ քաղաքական խնդիրը իրականում մերը չի, դա իշխանության քաղաքական խնդիրն է, բայց հա, այդ խնդիրը կա։ Եվ այս խնդիրը խորը առումով չես կարող ուղղակի դնես ինչ-որ բարեփոխումով լուծես, այստեղ պետքա արմատական փոփոխություն եւ այդ արմատական փոփոխությունը ինքը կոչվում է համայնքների խոշորացում, որովհետեւ յուրաքանչյուր խոշորացում ենթադրում է, որ երկու վարչական միավորում լուծարվում է, դառնում մեկ վարչական միավորում, որից հետո գործում է անցումային դրույթ։ Օրենքի ընդունման պահին երկու վարչական միավորները լուծարվում են, հաստատի ամբողջ աշխատակազմը այդ պահից այլևս դադարում է լինել աշխատակից, լուծարվում է օրենքի ուժով իրանց հետ պայմանագրերը եւ նշանակվում է կառավարության կողմից ժամանակավոր կառավարիչ։ Կառավարիչը կոչվում է ժամանակավոր պաշտոնակատար։ Եվ այդ պաշտոնակատարը որոշում է թե մինչև ընտրությունները, այսինքն այդ 3 ամսվա ընթացքում ում հետ է պայմանագիր կնքում եւ ով է աշխատելու իր ղեկավարած կառույցում, ով ոչ։ Փամբակ համայնքում մտահոգությունները սոցիալական բնույթ են կրում, համայնքի ներկայիս ղեկավարությունը ցանկանում է, որպեսզի տարիների ընթացքում կատարված աշխատանքներն ու համայնքի զարգացման ծրագրերը շարունակական լինեն ու չկորցնեն իրենց արդյունավետությունը նոր կառավարման պայմաններում։ Նրանք նաև ակնկալում են, որ նոր ձևավորվող համայնքը կկարողանա հավասար ուշադրություն դարձնել ինչպես Վանաձորին, այնպես էլ բոլոր գյուղական բնակավայրերին։ Ամեն ինչի հիմքում ճիշտ կառավարման մոդել մշակելն է, ճիշտ աշխատանքի ուղի ընտրելն է։ Հուսով եմ, որ այս երկրորդ խոշորացումը չի վնասի մեր այս առաջ խոշորացման ձեռքբերումներին, մեծ հույսեր ունեմ, որ ավելի լավ պիտի լինի։ Կարծում է առաջին խոշորացումով իրենք հաջողել են։ Թե նախկինում օրինակ ամենափոքր բնակավայրերին
միանվագ 3.5-4 միլիոն դոտացիոն գումար էր պետությունը հատկացնում, որը որ բավականացնում էր միայն այդ աշխատակազմի 2-3 հոգանոց աշխատակազմի պահպանման ծախսերը, զուտ աշխատավարձ եւ պահպանման ծախս։ Այս պարագայում բոլորի բյուջեները միավորվում են, համայնքը ունի արդեն որոշակի չափով հզոր կայացած բյուջե եւ ճիշտ կառավարման դեպքում ելի եմ նշում, ճիշտ ուղղության դեպքում այդ փոքրիկ բնակավայրերում, որ երբևէ ծրագրեր չի իրականացվել, այժմ մենք իրականացրել ենք այս վերջին 5 տարվա ընթացքում կարող եք նայել մեր կատարած աշխատանքները բոլոր բնակավայրերում իրականացվել են աշխատանքներ եւ բացի դա իհարկե վարչական ղեկավար, օպերատոր, աշխատակազմի պահպանման ծախսերն են իրականացվել։ Խոշորացմանը կողմ եմ այնքանով, որ բյուջեն եւ մնացյալ բոլոր ծախսերը կառավարվում են մեկ կետից, հավասարաչափ, դրա համար եմ ասում ճիշտ կառավարում ընտրելու, այսինքն բոլոր համայնքներին, բոլոր բնակավայրերին համաչափ զարգացման տեսլական ունեցող ղեկավարի կողմից ինձ թվում է կտա իր դրական արդյունքները։ Կառավարման ճիշտ մոդել մշակելն է դժվար, աշխատանքային, որը որ հուսամ կստացվի։ Փամբակի բնակավայրերում տարակարծիք են, քիչ չեն նաև նրանց թիվը, ովքեր նույնիսկ տեղյակ չեն, որ շուտով իրենց գյուղը կլինի ոչ թե Փամբակի, այլ Վանաձորի կազմում։ Նույն բանը կլինի։ Հեշտանալու բան դժվարություն չի լինի, կամ չէ հեշտանալու, նույնը կմնա։ Մենակ անունը կփոխվի, երևի։ Կողմեք։ Մեր կողմին է տողանայեմ, այլ ցավոտ տանեմ, ով դի մեր կողմին նայ, կողմին կամ դեմ են, դա ինչ նա փոխ։ Ամեն ինչ, կարևոր ճանապարհներն են։ Հիմա կդժվարանա ձեր գործը Վանաձորի հետ գալով։ Չէ, կողմեք։ հա։ Դա ավելի շատ ապակա, բայց թե կդժվարանա։ Ով մի բան սովորում են, երևի կարելի ասել ինչ անելու են անում, չեն անում։ Լերմոնտովոն, որն ազգային փոքրամասնությամբ գյուղ է համարվում Քոթանջյանի դիտարկմամբ, վաղուց այդպես չէ, բնակչության մեծ մասը հայեր են։ Եթե այս ամեն ինչը կառուցվում է առանց Լերմոնտովոյի, իհարկե նաև պետք է ենթադրել, որ ապագայում օրինակ, եթե ինչ-որ բան լավ չստացվեց քաղաքական առումով, 2-3, գուցե 4 տարի հետո այս դեպքում նոր վարչական միավորում կարող ենք ունենալ եւ որովհետեւ մենք չունենք խոշորացման ռազմավարություն։ Ռազմավարությունը պետք է բխի հստակ ապանկենտրոնացումից, այսինքն քանի դեռ այդ ամեն ինչ չկա, մենք գնալու ենք քաղաքական խաղեր սպասարկելու ճանապարհով, դա նշանակում է, որ ամեն 5 տարի մեկ այսպիսի մի վարչական միավոր ենք ստեղծելու, մինչև գուցե վերջում ամբողջ մարզը միավորվի, այդպես ունենանք 10 կառավարման, 11 կառավար Երևանի հետը 11 կառավարման կենտրոն։ Իսկ խոշորացման ճանապարհով Լոռիում այս տարի կմիավորվեն ոչ միայն Փամբակն ու Վանաձորը, նաև Ստեփանավանը, Գյուլագարակն ու Լոռիբերդը։ Անահիտ Կարապետյան, Հայկ Վարդանյան։ Գորիսի կենտրոնական աղբավայրն է նախկինում, այստեղից բարձրացող մշտական ծուխը դժոխք էր հիշեցնում, տարածվող թունավոր ծխից տուժում էին ոչ միայն բնակիչներ, այլև բերքն այս տեսքներ ստանում։ Օրեր առաջ Գորիսի հին աղբավայրի պատմությունն ավարտվեց։ Գորիսի տարածաշրջանի կենտրոնական աղբավայրից ամենաշատը տուժում էին Սալքար թաղամասի բնակիչները, տարվա տարբեր եղանակներին տարածվող ծուխն ու տհաչոտը դարձել էին նրանց առօրյայի մի մասը։ Առաջին պատոհաները չէի կարող բացեիք, ծուխեր, խեղտոցեր, շորերը չէի կարող փռեիք, մենակ ես չէի, ամբողջ Սալքարի ժողովուրդն էլ դժգոհում էին։ Հիմա մեր ցանկությունը կատարվեց։ Երկար տարիներ այդ աղբի հոտը, այդ ծխի հոտը մեզ շատ էր խանգարում։ Մենք դաժե չէինք կարող պատոհանները բացեինք։ Մարդիկ միշտ ասում են, այ մարդս էս բան կլինի, մեկը չլինի, որ ասի, որ բա էս ինչ եք անում, էլի, որովհետև լցե ճանապարհը բոլորը լցված է։ Աղբը մաքրեցին, ամեն ինչ տեղը ճանապարհը սիրուն սարքեցին, բնությունը գեղեցիկ բացվեց, ծուխը չկա, մաքրությունը կա, դու շատ ոնց որ մենք էլ ենք էլի հիանում ես բնությունը։
Տարիներ շարունակ Գորիսի բնակիչների համար անհանգստության պատճառ դարձած խնդիրը լուծում ստացավ։ 1960-ական թվականներից գործող քաղաքի գլխավոր աղբավայրը փակվեց եւ այլևս չի շահագործվում։ Խնդրի լուծման ուղղությամբ աշխատանքներն իրականացվել են մեծ ներդրումների շնորհիվ։ Ծրագիրը մեկնարկել ենք Ավստրալիական զարգացման գործակալության, Գորիսի համայնքապետարանի եւ տարածքային կառավարման նախարարության հետ, այսինքն ճանապարհներն են սարքվում, այժմ հին աղբավայրն է փակվել եւ այստեղ մենք նախատեսում ենք արդեն կառուցել այգի մի քանի հեկտարի վրա։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ լուծել ենք, այս նույն վայրում բավականին գեղեցիկ լանդշաֆտ կա, որը կարող են տարածքները տրամադրվել արդեն մասնավոր սեկտորին, այստեղ նոր ինվեստիցիաներ կատարեն, այսինքն պայմանները բավականին լավն են հյուրանոցներ կառուցելու համար։ 400 միլիոն դրամի ներդրման արդյունքում տարածքում մի քանի հարց է լուծվում, փակվում է աղբավայրը, լայնացվում են ճանապարհներն ու այգի է հիմնվում։ 7 կիլոմետր հողային ամբողջ ջրահեռացումը եւ հողային աշխատանքներն են կատարում։ Դրա մեջ նաեւ ներառված են այգին, որը հին աղբատեղի վրա պետք է կառուցվի, այնտեղ սևահող եւ այսինքն պետք է վերվի այն մակարդակի վրա, որ կարողանանք մենք հենց այս տարի կարծում եմ հենց այս տարի կկարողանանք արդեն կառուցել այգի։ Լուծված է նաև նոր աղբավայրի հարցը, այն տեղափոխվել է նախկին տարածքից մոտ 7 կիլոմետր հեռավորության վրա։ Համայնքի ղեկավարի խոսքով հաջորդ տարի նախատեսվում է նաև աղբի վերամշակման գործարանի կառուցում։ Նոր աղբավայրի կառուցումը այստեղից մոտ հեռավորությունը 8 կիլոմետր է, մեր գտնվելու վայրից 7-ից 8 կիլոմետր հեռավորության վրա է։ Մեր գործընկերների հետ մեր երկրորդ կոմպոնենտը լինելու է այս ծրագրի, որ պետք է կառուցվեն ժամանակակից ստանդարտներով համապատասխան աղբավայր, որտեղ կվերամշակվի աղբը եւ մենք անձեն աշկով չենք տեսնի որևիցե հատվածում, որտեղ գոյություն ունի աղբ եւ բնությանն էլ վնաս չենք տա։ Ստարուշանյանի հաջորդ տարի նախատեսվող ծրագիրը հնարավորություն կտա առավել արդյունավետ կառավարել կենցաղային թափոնները եւ նվազեցնել շրջակա միջավայրի վրա դրանց ազդեցությունը։ Արևիկ Աբելյան։ Մեկ ամսից մի քիչ ավելի է, որ 1991-ին կառուցված եւ վերջին 10 տարին պարապուրտի մատնված մանկապարտեզը հիմնովին վերանորոգված, կահավորված նոր պատմություն է սկսում իր նոր սաների հետ։ Նախակրթարանի գրեթե բոլոր փոքրիկները երբևէ մանկապարտեզ չեն հաճախել, հերթի ցուցակներում էին սպասում։ Առաջին անգամ թեկուզ մի քանի ժամով տնից ծնողներից հեռու լինելու փուլը սկզբի մի քանի օրն էր դժվար։ Լուսառատ, սիրառատ նոր միջավայրին արագ հարմարվեցին։ Մի բալիկ ունեինք, ով էսպես ինձ ասում է, հասկանում ես, մանկապարտեզը իմ բանը չի, ասում եմ, ինչի ազիզ չեն, ասում եմ, ես ուզում եմ տուն գնամ, գործ ունեմ անելու։ Բայց հիմա փառք Աստծո, սիրով հաճախում են մանկապարտեզ։ Թալինում մինչև այս նախակրթարանի վերաբացումը մեկ մանկապարտեզ է գործել ծանրաբեռնված, մոտ 150 սան է այնտեղ հաճախում։ Նոր նախակրթարանը նախատեսված 100 սանի համար էապես թեթևացնում է Թալինի ու հարակից գյուղերի մանկահասակ երեխա ունեցող ընտանիքների հոգսը, փոքրիկներին հարմարավետ պայմաններում լիարժեք նախադպրոցական կրթության զարգացման հնարավորություն տալիս։ Հացաշենք, Աքավաձոր, Ակունք, Կասնախբյուր, Թաթուլ, Մանչուկ են հաճախում մանուկներ նաև Թալինի հարակից բնակավայրերից։ Տվյալ պահին գործում են 4 խմբեր, որից 2-ը նշեմ, որ մսուրային խմբեր են եւ մեկ կրտսեր երկրորդ, մեկ միջին խումբ ունենք այս պահին։ Մսուրային խմբերը նախատեսված են 40 երեխաների համար, իսկ կրտսեր երկրորդ եւ միջին խմբերը 30 երեխաների համար են նախատեսված յուրաքանչյուրը։ Իդեպ նախակրթարանում գործող մսուրային խմբերը, որ երեխաների խնամքը ստանձնում են 2 տարեկանից միակն են ոչ միայն Թալինի տարածաշրջանում, նաեւ մարզում մանկապարտեզն այս տարածքում միակն է նաեւ, որ ունի լողավազան։ Մերի Գրիգորյանը, ով այս մանկապարտեզի առաջին սաներից է եղել 90-ականներին, երբ տասնամյակներ անց արդեն որպես ղեկավար ոտք դրեց ծանոթ, բայց հիմնովին կերպարանափոխված հասցե, առաջին հիշողությունները հենց այս տարածքի հետ էին։ Այսպես պատուհանից նայում էինք լողավազանը, բայց դե այն ժամանակ, ասենք, հասանելի չէր, չկար լողի դասեր։ Մի քանի օրից լողավազանն արդեն ջրով կլցնեն, լողի մարշչի հետ պայմանավորվածությունը կա, որ շաբաթը 2 անգամ գա, փոքրիկներին լողի դասեր տա։ Մեր սաներն ունեն այդ հնարավորությունը, դեռևս մանկապարտեզի տարիքից սովորելու լողը, տիրապետելու լողի արվեստին։ Շուրջ 343 միլիոն դրամ է կազմել մանկապարտեզի հիմնանորոգման բյուջեն, 240 միլիոնը կառավարությունն է տվել, մնացածը համայնքի ներդրումն է։
Սուբվենցիոն ծավալուն մոտ 1 միլիարդ 240 միլիոն դրամանոց ծրագրում, որում ներառված է համայնքի տարբեր բնակավայրերում փողոցների, այգիների, պուրակների, բակերի բարեկարգում, ընդգրկվեց նաև Թալինի կենտրոնական հրապարակը։ Ասֆալտապատված էր ընդհանուր տարածքը, բայց բավականին հին էր ասֆալտը եւ արդեն ճակեր էին գոյացել։ Եվ բացի այն, որ վատ էր ազդում մեր գեղեցիկ քաղաքի գեղագիտական տեսքի վրա, նաև արդեն քայլելիս անհարմարություններ էր առաջացնում։ Համայնք կառավարություն մոտ 95 միլիոն դրամ ընդհանուր ներդրումով Թալինի հրապարակն այսուհետև կլինի սալապատված տեղ-տեղ գունային լուծումներով։ Նոր ցայտաղբյուր կտեղադրվի, նույն ծրագրով Թալինի մշակույթի տան աստիճաններն են նաև փոխվում, թեքահարթակներ կառուցվում։ Չի բացառվում, որ հենց այս տարի մեկնարկի նաև մշակույթի տան հիմնանորոգումը։ Պետական ծրագրով արդեն իսկ հաստատվել է եւ նախագծման ասեմ, որ նախնական գումարը կազմելու է մոտ 700 միլիոն դրամ։ Կենտրոնական հրապարակից քիչ հեռու Քոթանյան հասցեում գտնվող բազմաբնակարան շենքերին հարակից բակային տարածքն է նաև հիմնանորոգվում, սուբվենցիոն բյուջեն 70 միլիոն դրամ։ 80-ականներին են շենքերը կառուցվել, խորհրդային կարգերի փլուզումից հետո մեծ մասը կիսավարտ մնացել, նույն կարգավիճակում նաև բակը։ Գնալով ավելի անմխիթար վիճակում է հայտնվել այս տարածքը։ Կարելի ասել աղբավայր, երկաթե թափոնների կույտեր, ինքնակամ ավտոտնակներ, երեխաների համար այս վայրը դարձել էր ոչ անվտանգ, որովհետև բազմաթիվ մետաղական ջարդոններ կար եւ այլն։ Գործի մեկնարկին պարզվեց, որ տարածքով անցնող գոյուղին է նաև ամբողջությամբ հնամաշ, ապա մոնտաժվեց, արդիականացվեց։ Երկար տարիների սպասումից հետո մի փոքր ջանքել ու համբերություն տարածքի բնակիչները վերջապես նոր ու բարեկարգ պուրակ կունենան։ Այս հատվածում լինելու է կանաչ տարածք իր ճեմուղիներով, իսկ այն մյուս հատվածում լինելու է տաղավար, բնակիչների համար զրուցարան, երեխաների համար խաղասարքեր։ Քոթանյան պուրակի շինարարության ավարտը նախատեսված է աշնանը, իսկ Թալինի կենտրոնական հրապարակինը օրերի հարց է, պիտի հասցնեն գործն ամփոփել եւ հուլիսի 18-ին քաղաքի տոնն ու այս տարվա ամառային առաջին ֆեստիվալը պատվով կազմակերպել։ ԱՄՆ զինված ուժերը հերթական հարվածն են հասցրել Իրանին, հիմնականում թիրախում են եղել հարավային շրջանները՝ Բուշեր, Չաբահար, Քոնարակ, Բանդերաբաս, Ղեշմ։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ հարվածների նպատակն է նվազեցնել քաղաքացիական նավերը թիրախավորելու Իսլամական Հանրապետության կարողությունը։ Իրանական ուժերն էլ հրթիռակոծել են Հորդանանում, Բահրեյնում եւ Քուվեյթում ամերիկյան բազաները։ Արաբական Միացյալ Էմիրությունների պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ իրանական ուժերը հարվածել են նաեւ Հորմուզի նեղուցում գտնվող երկու լցանավի։ Հայտնի է մեկ զոհի մասին, վիրավորվել է 8 նավաստի, Հնդկաստանի 6 քաղաքացի եւ 2 ուկրաինացի։ Թեհրանից նշում են, որ լցանավերը խախտել են նեղուցով անցնելու արգելքը։ Եմենի հութիներն էլ հարվածել են Սաուդյան Արաբիայի հարավ-արևմուտքում գտնվող Աբհա միջազգային օդանավակայանին, ի պատասխան Եմենի մայրաքաղաք Սանայի օդանավակայանին, սաուդցիների հարվածին եւ հաջակցություն Իսլամական Հանրապետությանը։ Դոնալդ Թրամփը նախազգուշացրել է, ամերիկյան հարվածները շարունակվելու են եւ Իրանին չի հաջողվի կանգնեցնել ամերիկյան ուժերին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ գիշերը ոչնչացվել է ուկրաինական 288 անօդաչու թռչող սարք։ Ըստ գերատեսչության թիրախում են եղել Վորոնեժի, Կալուգայի, Ռոստովի, Ռյազանի, Սարատովի, Մոսկվայի եւ այլ մարզեր, Ղրիմը, Ազովի եւ Սևծովերի տարածքները։ ԱԹՍ-ներ են խոցվել մայրաքաղաք Մոսկվայի ուղղությամբ։ Կուբանում, Կրասնոդարի երկրամասում կան վիրավորներ, Աֆիպսկիի նավթավերամշակման գործարանում հրդեհ է բռնկվել։ Բաշկորտոստանում Գազպրոմին պատկանող ենթակառուցվածքներ են թիրախավորվել։ Սևաստոպոլի մի մասը մնացել է առանց էլեկտրականության։ Ռուսաստանի զինված ուժերն էլ հրթիռներով եւ ԱԹՍ-ներով հարվածել են Կիևին եւ Օդեսայի մարզերին։ Ըստ Դաշնության պաշտպանական գերատեսչության Կիևում ոչնչացվել են ռազմարդյունաբերական օբյեկտներ։ Օդեսայում նավահանգստային ենթակառուցվածքներ են թիրախավորվել։ Ուկրաինական կողմի տվյալով տուժել են նաեւ քաղաքացիական օբյեկտներ, կան վիրավորներ։ Փարիզն Ուկրաինային սկալպ թևավոր հրթիռներ արտադրելու արտոնագիր կտրամադրի։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն այս մասին հայտարարել է Ուկրաինայի աջակիցների կոալիցիայի գագաթնաժողովից հետո։ Բացի այդ, Կիևը կստանա կառավարվող ավիացիոն զինամթերքի եւ զենիթային հրթիռների արտադրության արտոնագրեր։ Ուկրաինան նաեւ մտադիր է ֆրանսիական 16 Ռաֆալ կործանիչ գնել։ Դրանք Ուկրաինայում մոտ կբարձրացվեն 2028-29 թվականներին։ Նաեւ հայտարարվել է հակահրթիռային պաշտպանության կոալիցիայի ստեղծման մասին, դրան անդամակցում են Ուկրաինան, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան, Նիդերլանդները, Շվեդիան, Նորվեգիան եւ Դանիան։ Կարծում ենք, որ Եվրոպան պաշտպանելու համար անհրաժեշտ է ձևավորել ինտեգրված ճարտարապետություն հրթիռային հնարավոր սպառնալիքները կանխելու եւ հակազդելու համար, նշված է համատեղ հայտարարության մեջ։ Եմեն եւ Մեծ Բրիտանիան էլ համաձայնագիր են ստորագրել, ըստ որի բրիտանական պաշտպանական ընկերությունները կարող են ներգրավվել Ուկրաինայի համար նախատեսված 90 միլիարդ եվրոյի վարկի փաթեթին։ Փաստաթղթի ուժի մեջ մտնելուց հետո Կիևը այլևս ստիպված չի լինի առանձին թույլտվություն ստանալ բրիտանական արտադրողներից սարքավորումներ գնելու համար։
Դիանա Գասպարյան։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Միասնության թևեր կուսակցության անունից հանդես եկող անձն ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու, իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Սյունիքի մարզի Կապան համայնքի Արծվանիկ բնակավայրում հաշվառված զինծառայող ընտրողին տվել է ընտրակաշարք։ Չաստանասան Նիկոլին է վիդեր։ Չէ, չաստում բենչն ասում, դաժե դերի կողում չմոշում բենուցով։ Հավակների բենիքին իստի։ Դասիկ մուկուտորոք է վեց անորոս, ալասցելի բենիքսիս ծրար է մեջ ծալումս։ Որ ծալում ես, դրմանուալ երասատ է, յուն թե կեզ ասացի նիշայնակավիր։ Դուք թղտերդ տպիս, բայց դիրես չի հարոս ես տրնոս։ Ջահել խոխայս եկարս անում կայմանի մեջ հասկանում ես։ Ես ավասում եմ տիբիդյանիս։ Վեչա անգամ։ Վեչա անգամ ես մասնամ ջին։ Վեչա գյուդում, վեչա ես կեզ ասացım գյուդում։ Հայ արխանիկ աստաղամար բարի բոյ։ Դու կպիրիս տասնիայն աշճուրանը թղտերդ։ Ասինք ես բյուրուս կու պասպորտըդ, դու բայրներ բիլիստանաս պրով նինակս։ Ասինք ես դեպենա բիլի հաշվի համարահանիս բիլիսները։ Զբանգունտի օնների երև նկարած։ Երև աշխատավարձը շամոստան, ունտի, կարտն դեկասիս լնան հաշվի համարը տան, թղտային, ասեմ հաշվի համարը ստվեցի թղտային, որ թողտու բիլիստարելի տասում ես։ Պասպորտը կուչի մսամենա։ Ոչ մի տարբերություն չկա։ Այս դες զինվորներ են մերը թողուշների կակտետայա։ Հայրուզում ասին ոչ մինի գիդավի չելի, որ դու զինվոր ես։ Սումըս, ները զինվորներ են կորտես պիրացվա անված։ Նիվարկյան ասխելի յակն համարակուված սերիչ։ Սեն պիրացվա զինվորներին անված սայան կուսանորներին։ Անված ընտված է։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, 2 անձ ձերբակալվել է, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։